Բարի երեկո հարգելի հետևորդներ, այս տարվա մեր առաջին հանդիպումն է և ցանկանում եմ ձեզ լավ տարի, ցանկանում եմ, որ այս տարին լինի խաղաղության, նվաճումների, հաղթանակների տարի։ Մինչ հիմնական ծրագիրը սկսելը ցանկանում եմ անպայման կոչով դիմել մեր սպորտսմեն, մեր տղաներին, ովքեր ճանաչում ունեն միջազգային մասշտաբով։ Անուններ չեմ ուզում թվարկել, բայց ուզում եմ ասել, որ այժմ ավելի քան երբևէ մեր սպորտսմենները պիտի լինեն համախմբված և ներկայիս Արցախի խնդիրը բարձրաձայնեն ավելի բարձր, քան կարող էր հնչել։ Մենք Արցախում արդեն ունենք ամսից ավել շրջափակված հայրենակիցներ, ովքեր անորոշության մեջ են գտնվում, և կարծես թե մեր մարզիկները, մեր սպորտսմենները, մեր ճանաչված տղաները կարծես թե փոքրինչ լռում են։ Ավելի պետք է մեր ձայնը հասանելի դարձնենք աշխարհին և օգտագործենք ցանկացած հարթակ, որպեսզի մեր խոսքը լսելի դառնա հանրությանը։ Ինչևէ, սկսեմ ծրագիրը և այսօրվա, այս տարվա մեր առաջին ծրագրի իմ այսօրվա հյուրը Սամվել Գասպարյանն է, ով տարվա լավագույն տարս մարզիկների շարքում է եղել և Կոլոմբիայում ընթացած աշխարհի առաջնությունում գյումրեցի ծանրորդը բրոնզե մեդալ է նվաճել։ Սա Սամվելի թերևս առաջին լուրջ մրցանակն է եղել Եվրոպայի առաջնությունում, մնացած մրցանակների մասին ինքս կհարցնեմ Սամվելին։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ հյուրս եղաք։ Ես գիտեմ, որ դուք հիմա արդեն սկսել եք նորից մարզումները և բավականին զբաղված եք, բայց ժամանակ գտաք և հյուրընկալեցիք ինձ։ Նախ ինչպես եք։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել հրավերքի համար։ Այո, սկսել եմ մարզումները, արդեն հավաքների ենք, նախապատրաստվում ենք գալիք Եվրոպայի առաջնությանը, որը կայանալու է Երևանում, ու հուսով եմ լավ հանդես կգանք։ Ես էլ եմ հուսով, որովհետև ես գիտեմ ձեր գլխավոր նպատակն է, որպեսի այս, ինչպես մեկ անգամ դուք ասել եք, բրոնզի գույնը ձեզ մի քիչ նեղություն է տվել, հա, դուք բրոնզի գույնը չեք սիրել այնուհանդերձ։ Դե կարելի ասել, ոչ թե չեմ սիրել, այլ չեմ համակերպվում այդ մեդալի հետ, որովհետև իմ մարզումները ցույց էր տվել, որ պատրաստ էի նաև ոսկու համար պայքարեի, բայց չեմ հուսահատվում, կարելի ցկտել էլ ավելի, մարզվել էլ ավելի, հավաքվել, որպեսի գալիք աշխարհի և Եվրոպայի առաջնություններում ավելի լավ հանդես գալ և գալիք տարում ունենք օլիմպիական խաղեր, իրավունք չունենք որևէ պաստողում անելու։ Սարել, նախ սկսենք սկզբից, հա, որ տարիքից սկսեցիք մարզվել և ինչու հենց ծանրամարդ։ Ինձ գեներով է փոխանցվել, 8 տարեկանից եմ սկսել մարզվել, սկզբից սկսել եմ զբաղվել ֆուտբոլով, մարմնամարզությամբ, մշամարդով, իսկ հետո այդ սպորտային մթնոլորտը չկար իմ մեջ, կարելի այդպես ասել, որ այդ մթնոլորտը չկար, ու իմ մոր եղբայրը մարզիչ է, ու ինձ ծանրամարդի մարզիչ է, ու ինձ տարավ մարզը տալիչ, որպեսի կոպվեմ, ու դրսից կդրվեմ, շատ էի տասերից հետո դրսերում խաղում, դա որ տարիքում սավերջ, 8 տարեկան, ու մոր եղբայրը տարավ, որպեսի կոպվեմ, էլ ավելի կոպված տղամեծանա։ Եվ կտրվել, իհարկե, դրսից կտրվել, հեռախոսների խաղերից կտրվել, որին մենք անպայման կանրադառնանք, այո։ Ու ընթացքում որոշեցի, որ պետք է զբաղվեմ ավելի լուրջ, իսկ էլ վաղուց այդ գեներով, որ ասեցի, փոխանցվել է, իմ մամայի սկերին, մոր եղբայրը եղել է լեգենդար Յուրի Վարդանյանը, այդտեղից էլ եկել է սպորտի հանդեպ սերը ինձ։ Հա, հասկանալի է, հասկանալի է, որովհետև ամեն դեպքում գենետիկ կոդը ամենամեծ ուժն է։ Ոչ միայն ուժը, նաև ֆիզիկական տվյալներն են փոխանցվել։ Սամվել, խոսենք ձեր մրցանակների մասին, որովհետև ես շատ փոքր ներկայացրեցի, թողել եմ ձեզ։ Նախ սկսեմ վաղ տարիքից, պադանի հասակում Եվրոպայի առաջնությանը զբաղեցրել եմ երկրորդ տեղը, երիտասարդների Եվրոպայի չեմպիոն եմ
երիտասարդների աշխարհի բրոնզե մեդալակիր, մեծահասակների Եվրոպայի չեմպիոն, երկու անգամ գրավել եմ երկրորդ տեղը, մեծահասակների Եվրոպայի առաջնության փող չեմպիոն եմ համարվում, ու 2020-ին առաջին անգամ երկամարտում կարանցեցի աշխարհի առաջնության մեդալի արդյունք, որ միշտ իմ մոտ անհաջողություն էր, չէի կարողանում երկամարտում մեդալ նվաճել, փոքր վարժությունում երկու անգամ բրոնզե մեդալ էի նվաճում, ու այս տարի բավարարվեցինք բրոնզով երկամարտում. Ես վստահ եմ, ես գիտեմ ձեր համառությունը, ես գիտեմ սպորտսմենի համառությունը, և ես վստահ եմ, որ դուք կբերեք մեզ ոսկե մեդալ, ես սրտած դա ցանկանում եմ մեզ բոլորիս։ Քանի ժամ, այ որպեսի հասնեք այդ բաղձալի արդյունքին, շաբաթը քանի օր եք պարապում, քանի ժամ եք պարապում? Շաբաթը պարապում ենք 6 օր, ու ամեն օր 2 պարամունքով, ամեն 2 պարամունքը տևում է 1-ից 2 ժամ, կախված այդ գրաֆիկից, այդ գրաֆիկը պայմանավորված է մեր մարզչական շտաբից, մարզչական շտաբը որոշում է ինչպիսի մարզումներ կատարել, ինչպիսի վարժություններ կատարել, և ամենքին անհատական ինչ-որ մարզումային փուլեր է նախապատրաստում։ Գիտեք, ամենակարևոր բանը մարզիկի համար, որպեսզի լինի նպատակասլացություն, ես այնինչ տեսնում եմ ձեր մեջ, ես վստահ եմ, որ դուք կհասնեք հաջողության, և եկեք շեշտը դնենք հենց 2024 թվականին օլիմպիական խաղերին, որին դուք մասնակցելու եք, հա՞։ Այդ ձեր տրամադրվածությունը, ձեր պատրաստվածությունը ինչպիսին է լինելու, ո՞նց եք պատկերացնում դա։ 2022-ը աշխարհի առաջնությունից հենց սկսվեց, այդ վարկանիշային առաջնություններ ինքը, աշխարհի առաջնության մեդալը ինձ տվեց հենց վարկանիշ, ինձ տվեց հույս, որ կարողանամ էլ ավելի աշխատասեր գտնվեմ մարզումներին, որովհետև ցկտեմ օլիմպիական խաղերին։ Ուզում եմ մի նշումել կատարեմ, որ դեռ 100% չէ մասնակցությունը, որովհետև այնտեղ կա միավորներ, այդ միավորները պետք է ձեռք բերել մրցաշարին մասնակցելով, ես դեռ պետք է 4 մրցում էլ մասնակցեմ։ Մասնակցեք։ Ու հետագայում իմ միավորները, իմ միավորները որքան պետք է լինեն։ Միավորները կախված է ցույց տված արդյունքներից, իմ ու ընտածիկ մրցաշարերին էլ ավելի շատ կիլոգրամներ բարձրացնելու դեպքում էլ ավելի շատ միավորներ ձեռք բերեմ։ Այո, այո։ Դուք հիմա բարձրացնում եք ինչքան։ Երկամարտում բարձրացել եմ 390 կիլոգրամ, այս մարզումներին բարձրացել եմ 400 կիլոգրամ։ Ինչով էր պայմանավորված հուզմունքը։ Կարելի է եւ այդպես ասել, մի մրցումներին խանգարում է վնասվածքը, մյուսին հուզմունքը, բայց էլ հետ ճանապարհ չկա, պետք է միանշանակ այդ ամեն ինչը կարգավորել և անցնել առաջ դեպի օլիմպիական խաղեր, որովհետև հիմա բոլոր սպորտսմենների նպատակն է օլիմպիական խաղերը, ինչու՞ չէ, իմ նպատակը ոչ թե ինչ-որ աշխարհին կամ Եվրոպայի առաջնություններին մեդալ կամ չեմպիոն դառնալն է, այլ հիմա շեշտը ստրել եմ հենց օլիմպիական խաղերի վրա, և հետս հետ պատրաստվում եմ այդ մրցումներին։ Իհարկե, տեսեք, կարծես թե Գյումրին հիմնականում ծանրամարտի դպրոց լինի, դարբնոց լինի, ծանրամարտիկները, կարծես մեր բոլոր ծանրամարտիկները Գյումրուց են եկել, ինչով է պայմանավորված։ Դե հենց մեր լեգենդար սպորտսմենները սկզբանե եղել են, գյումրեցիներ են եղել, որոնել Վարդան Միլիդոսյան, Յուրի Վարդանյան, ունեցել են Իսրայել Միլիդոսյան, օլիմպիական չեմպիոն, ու ինձանից տարիկով մեծ ավակիմ ընկերներից աշխարհի չեմպիոն Տիգրան Մարտիրոսյան, Գևորգ Դավթյան, եւ ինչով է պայմանավորված մեր բոլոր հսկաները կարծես թե Գյումրուց են։ Երևի գյումրեցիների, երևի չէ, վստահ եմ, դա այդպես է, գյումրեցիների թասիբը ու այդ մշակույթից է գալիս, համախմբվածությունը, այո, ու
երևի բոլորն էլ դասից կդրվելու համար գնացել են մարզադպրոցներ ու դարձել են չեմպիոններ։ Հրաշալի բան ի դեպ ձեզ ասեմ, որովհետև ես իմ ծրագրերում բազմիցս խոսել եմ այն մասին, որ երեխաները պետք է այնուհանդերձ կտրվեն դրսից, կտրվեն հեռախոսային եւ այս խաղերից, հա, եւ մարզվեն։ Անկախ նրանից, թե ինչպիսի արդյունք ցուցաբերեն հետագայում, բայց մարզված պետք է լինեն հատկապես մեր տղաները, հա, որովհետև մենք պատերազմող երկիր ենք եւ մեզ ուժեղ ամուր եւ կամքի ուժով տղաներ են հարկավոր, պարտադիր։ Այդ տեսեք խոսքը գնաց դրան։ Գյուղական համայնքներում մենք խնդիր ունենք մարզադպրոցների հետ կապված։ Դուք որպես մարզիկ, ինչպես եք տեսնում հարցի լուծումը, չէ՞ որ շատ ընտանիքներ կան, ես վստահ եմ նաև Գյումրիում ինձ զանգահարում են, որ երեխաները ցանկանում են մարզվել, սակայն չունեն գումար, չունեն հագուստ եւ այլն տարբեր պատճառներ, որ չեն կարողանում իրենց թույլ տալ մարզումները, դա կլինի ծանրամարտ, բռնցքամարտ, մշամարտ, կարևոր չի։ Խնդիրը այն է, որ երեխաները ունեն ձգտում, չունեն հնարավորություն։ Դուք որպես սպորտսմեն ինչպես եք տեսնում հարցի լուծումը։ Հարցի լուծումը ես չեմ կարող հարցի լուծում տալ, այդ կարևորության մասին չի խոսքը, այո, պարզիկն է զուտ, որ հաստատ մեր ես եղել եմ այդ միջոցառմանը, որ կառավարության ղեկավարները, մեր կառավարության ղեկավարները շեշտել են, որ մարզերում էլ պետք է բացվեն մարզադպրոցներ ու հետս հետե շարժ կգրանցվի մարզերի, այո, հոգրիկներն էլ կմարզվեն ու կարիք չի լինի գնան քաղաքներում մարզվելու։ Հետաքրքիր բան ձեզ ասեմ, ինձ համար շատ ուրախալի մի բան աղջիկների հոսքը դեպի սպորտ, շատ գեղեցիկ ընդգծվում է այլևս, այ դուք ինչպես եք վերաբերվում, որ աղջիկը զբաղվի ծանրամարտով։ Դե նորմալ է, եթե խոսքը գնում է ուժի մասին, իմ համար կապ չունի, աղջիկ է տղա, մեր աղջիկներն էլ ուժեղ են շատ, չմոռանանք, որ ունեցել ենք աշխարհի չեմպիոններ ծանրամարտում, Նազիկ Ավդալյան, ունեցել ենք օլիմպիական մեդալակիր Հերու Սմեխուրջյան, և նրանք վառ օրինակ են մեր մտածերնդին, որ շահագրգռվում են, որովհետև նրանք էլ գնան մարզվեն, էլ ավելի լավ արդյունքներ ցույց տան։ Սամվել, իսկ դուք որպես արդեն որոշակի առումով ձեր անունը ունեցած, հա, ծանրամարտի աշխարհում, մոտենում են ձեզ երեխաները, խորհուրդ են հարցնում, փորձում են նմանվել։ Այդ տեսեք դուք մեջ բերեցիք անմիջապես ձեր մորեղբոր անունը, որովհետև ձեզ համար ինքը չափանիշ է։ Այ մոտենում են ձեզ երեխաները։ Հա, եղել են դեպքեր, որ ինձանից տարեկով փոքրերը մոտեցել են, ինչ որ խորհուրդ են հարցրել, բան, եւ այդ էլ շատ պարտավորեցնող է, որովհետեւ այլ ավելի պետք է ցակտել, որովհետեւ վառ օրինակ դառնան նրանց համար։ Ամուսնացած եք։ Դեռ նշան եմ, նշանադրված եմ։ Ահա, մեր հեռուստադիտող աղջիկները հիմա տխրեցին, ինչ որ առումով, բայց նշանացել։ Ուրախացավ, նշանաց, ուրախացավ։ Ողջույն մենք ձեր նշանածին։ Կցանկանայիք ձեր տղան զբաղվեր նույն սպորտաձևով, եթե ունենաք տղա, հա, առաջ աստված, շարունակեր ձեր ճանապարհը, ձեր մորեղբոր ճանապարհը գենետիկորեն շարունակվեր։ Եթե ցանկություն լինի, տեսնեմ, որ նա ցանկություն ունի դառնալու մեծ սպորտսմեն, ոչ թե ուղղակի մարզվելու համար, այլ մեծ սպորտսմեն դառնալու, հա, ինչի՞ չէ, իմ խորհուրդներով, իմ անձնական ճանապարհով։ Իսկ ուղղակի մարզվելու համար։ Ուղղակի մարզվելով զուտ ժամանակ պետք չէ աբարձոն անցնել, պետք է այդ ժամանակը ռացիոնալ օգտագործել։ Բայց չէ՞ որ մենք նոր խոսեցինք, որ մեր տղաները պետք է լինեն նաև ուղղակի մարզված։ Պարտադիր չի, որ բոլորը լինեն չեմպիոններ ձեր նման։ Բայց ֆիզիկապես մարզվելն էլ իր ճիշտ է, իր առավելությունը ունի, այո, բայց ես մտածում եմ այդ ժամանակը պետք է ռացիոնալ օգտագործել, իսկ հիմա ես պետք է ոչ միայն ֆիզիկապես, այլև մտովի ուժեղ տղամարդիկ, իհարկե, որովհետև տարիները ինչքան կնում է, այդքան զարգանում են։ Բայց եկեք ընդունենք, որ մեկը մյուսին բոլորովին չի խանգարում։ Բոլորովին չի խանգարում։ Որովհետև ես ձեզ հետ տեսնում եմ ուժեղ մի տղամարդ իմ կողքին նստած, մի հսկա,
ով ունի բավականին բարձր ինտելեկտ, այնպես որ մեկը մյուսին բոլորովին չի խանգարում։ Հատիս չեմ տեսնում, ուղղակի ես շեշտը կտանեի ուսման վրա, իմ երեխաներին դու այդ խորհուրդը տվեք։ Ավելի գիտական ուղղություն, այո։ Որովհետև ես ժամանակին ճիշտ է լավ եմ սովորել, բայց չարաճճի եք եղել։ Ոչ, չարաճճի եմ եղել, 10-ից հետո չեմ զբաղվել իմ 10-երով ու հետո երբ որ սկսեցի պրոֆեսիոնալ զբաղվել ծանրամարդով, որոշեցի, որ պետք է ինչ-որ մի բանով զբաղվեմ, չի լինում, ոչ թե երկուսն իրար հետ համախմբել, էլի։ Այո։ Ուսումը իրա տեղը, հա, բայց թե ավելի շատ ժամանակ պետք է տրամադրես մարզումներին, որպեսզի լավ մարզվես, լավ վերականգնվես, երկրորդ մարզումներին կարողանաս պատրաստվել։ Ու այդ ժամանակի խնդիրն էր, էլի, որ չէի կարողանում լիարժեք իմ 10-երին ուշադրություն դարձնել։ Այո, այո, ես ձեզ հասկանում եմ, այսինքն… Այդ բացը ես շատ տարիներ հետո զգացի, երբ որ ես ավարտեցի մեր մոտ Գյումրիում ՇՊՀ-ն, այո, Շիրակի պետական համալսարան ավարտեցի ու 4 տարվա ընթացքում ես զգացի, որ լիարժեք չեմ գնացել, իմ 10-երին ներկա չեմ գտնվել, հետո որոշեցի ինքս ինձ փորձելու համար մագիստրատուրան ընդունվել մեր Շիրակում, այո, մեր Գյումրիում, բայց ուրիշ լրիվ բնագավառ, տնտեսագիտական համալսարանում, Գյումրու մասնաճյուղը, ու մագիստրատուրաս ավարտել եմ այնտեղ, 2 տարի իմ 10-երով լիարժեք եմ զբաղվել, որպեսզի ինքս ինձ փորձեմ, տեսնեմ ինչ եմ պատրաստել այդ տարիքում ու հասկացել եմ… Դուք ինձ ակաշում եք, դուք և կարողացել եք նա անել, և կարողացել եք նա անել, պարզապես դուք հիմա կենտրոնացել եք սպորտի վրա, այնպես որ մեկը մյուսին չի խանգարում, ես մեր երեխաներին, մեր դիտող պատայներին խոսքս ուղում եմ, որ կարող եք և զբաղվել սպորտով, և զբաղվել ուսմամբ, գիտությամբ, չէ, ինչպես մեր հյուրը այսօրվա մեր Սամվելը, վառ օրինակ, որ մեկը մյուսին չի խանգարում։ Սամվել, որպես ամփոփում ասենք, որ ամբողջ կենտրոնացումը այժմ ձեր մարզումների որ մրցումների վրա է, մինչ 24 թվականը։ Դե, չեմ ուզում առանձնացնել ինչ-որ մրցումներ, ամենքն էլ իր կարևորությունն ունեն, բայց Եվրոպայի առաջնությունը այնքանով է կարևոր ներկա պարագայում, որ Եվրոպայի առաջնությունը Երևանում է կայանալու ու իրավունք չունենք վատ մասնակցության։ Այո։ Թե ես, թե մեր թիմակի ստաղաները, բոլորս էլ մարդական ենք տրամադրված, բոլորս էլ համախմբված, որպեսզի մեկս մեկից ոգևորելով, մեկս մեկից հետ մարզվելով, խորհուրդները փոխանակելով կարողանանք լավ արդյունքներ կառնանցենք։ Ես ձեզ անպայման կհյուրընկալեմ ևս մեկ անգամ, արդեն ամփոփելու տեսքով, հա, որպեսզի հասկանանք ինչպես ստացվեց, որ դուք այդքան լավ հաղթեցիք, այլ տարբերակ չեմ ընդունում։ Շնորհակալ եմ ձեզ հյուրս լինելու համար, շնորհակալ եմ հետաքրքիր զրուցակից լինելու համար, եթե ավելացնելու բան ունեք, համեցեք։ Ավելացում ուղղակի ուզում եմ ողջունել ձեր կոլեգային Հովհաննես Սարգսյանին, նա մեր մդերիմն է, կարելի է ասել։ Շնորհակալ ենք, Հովհաննես անպայման կդիտի մեզ, շնորհակալ եմ ձեզ։ Այսօր այսքանը, սիրելի հեռուստադիտող, հյուրը Սամվել Գասպարյանն էր, ով խոստացավ մեզ անպայման ոսկե մեդալ բերել։ Ես մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, խոստանում եմ։